Բարև բարեկամներ։ Ակտիվ, երբեմն էլ էքստրեմալ ճամփորդություն լեռներում եւ աննկարագրելի գեղեցիկ բնության գրկում։ Ճանաչողական այցելություն դեպի հնամենի վանքեր ու եկեղեցիներ, դեպի հնագիտական նշանակություն ունեցող մի շարք վայրեր։ Մեր երկում թերևս զարգացած են զբոսաշրջության հենց այս երկու ուղությունները։ Սակայն Արցախում կա մի վայր, որտեղ հնարավոր է համատեղել այս երկու ձևերը։ Մաքրամաքուր լեռնային օդով բնության շքեղությամբ, հին ու նոր կառույցների համադրությամբ առանձնացող Մերթաքաղաք Շուշին է այդ վայրը։ Այստեղ երբևէ հյուրընկալված բոլոր զբոսաշրջիկները միայն հիացմունք են ապրում եւ աննկարագրելի տպավորություններով են հեռանում այս ամրոց քաղաքից։ Արցախում զբոսաշրջային սեզոնը բացված է։ Շաբաթներ առաջ զբոսաշրջության հետ առնչվող կառույցներին ուղված նախապատրաստական աշխատանքներ սկսելու կոչ եղավ մշակույթի, երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության նախարարության կողմից։ Իսկ Շուշին այն եզակի հայկական քաղաքներից մեկն է, որտեղ туриզմը բացառիկ հետաքրքրություն է ներկայացնում ոչ միայն տեղաբնակների, այլ նաեւ այլ երկրների բնակիչների համար։ Բնության գեղատեսիլ վայրերից բացի այստեղ կան նաև բազմաթիվ պատմական հուշարձաններ, որոնք ինչպես պատմամշակութային, այնպես էլ հոգևոր առումով կարևոր նշանակություն ունեն ոչ միայն հայ ժողովրդի, այլև համայն մարդկության համար։ Եվ ահա հենց նոր Արցախ ժամանած առաջին զբոսաշրջիկներից մեկին հանդիպեցինք Շուշիի տեղեկատվական կենտրոնում։ Գևոր Քահանյանը Արցախ է եկել Շվեյցարիայից։ Նա պատմեց, որ առաջին անգամ չէ Բերթաքաղաքում, 8 տարի առաջ էլ էր առիթ ունեցել այցելել Շուշի։ Այժմ ընտանիքով Հայաստանի Հանրապետությունում լինելով որոշեց անպայման եւս մեկ անգամ լինել Արցախում, Շուշիում։ Խոստովանեց, այս տարիների ընթացքում շատ բան է փոխվել քաղաքում։ Քաղաքը անշուշտ 15 րոպե կամ 30 րոպե դեսել եմ, գարձեմ նոր շենքեր կան, ավելի մաքուր ամեն ինչ գերեվա, ավելի հաճելի է այստեղ լալը։ Երեխաները կմեծանան, մեկ անգամ անոնքալ որոշ դպավորություն ունենան, և ինձ ալ հետաքրքիր է տեսնել ինչ փոփոխություն կա։ Անցյալ անգամ մնացի Ստեփանակերտ, նույն դեղը և նույն բաները ունել, այդքան հետաքրքիր չէ ինձ համար, գուզեմ միշտ նոր բաներ տեսնել, նոր բաներ սովորել։ Գարտացել եմ որոշ բաներ, որ օրինակ 18-րդ տարին եղել են և այլն, բոլոր մանրամասնությունը անշուշտ չեմ հիշել, բայց հա արդեն մարդ պետք է ավելի շատ փորձառություն ունենա եւ ինչքան որ գարտաս, չի արժեր նույնը, ինչպես մեկ անգամ քաս տեսնաս։ Ուրախությամբ պետք է նշել, որ Արցախը տարեցտարի ողջ աշխարհում հայտնի է դառնում իր բացառիկ եւ հարուստ բազմադարյա մշակութային ժառանգությամբ, աշխարհագրական բազմազանությամբ, գեղատեսիլ եւ ճգնաղ բնությամբ, հյուրերի հանդեպ ջերմ ու բարեհամբույր վերաբերմունքով։ Իսկ որպես տուրիստական երկիր այն դանդաղ, բայց հաստատուն քայլերով ամրապնդում է իր դիրքերը туриզմի միջազգային շուկայում։ Ամեն տարի Հայաստանում եւ աշխարհի տարբեր քաղաքներում, ինչպես նաեւ Երևանում, կազմակերպում են ցուցահանդեսներ, էքսպոներ, որտեղ նաև Արցախի զբոսաշրջային ընկերություններն են իրենց մասնակցությունը ունենում։ Ասենք, որ այդ ցուցահանդեսները նպաստում են զբոսաշրջիկների, խթանում են նրանց այցի մակարդակի մեծացմանը դեպի Արցախ եւ Հայաստան։ Այնտեղ նրանք տեղեկանում են Արցախի գրավչությունների մասին, կարճ գրականություն են ստանում փոքրիկ գրքույկների ձևով, ինչպես նաև հետո, երբ որ ժամանում են այստեղ Արցախի զբոսաշրջային գրասենյակում, նույնպես ստանում են այդ քարտեզները, գրքույկները բանավոր հարցազրույցների, հարց ու պատասխանների ձևով, ինչպես նաև Արցախում նրանց հատկապես ուշադրությունը գրավում է նրանց Շուշիի տեսարժան վայրերը, մեր պարիսպները, Մայրաբերդը, Շուշիի Միջնադարյան պարիսպը, ինչպես նաև Շուշիի հոնոտի կիրճը, Ջդրդուս, Կատարոտ, այսպես ասած, ինչպես նաև մեր թանգարանները, Գորգային թանգարանները, պատմաերկրագիտական քարերի թանգարանները։ Մեր երկրում զբոսաշրջության զարգացման հիմնախնդիրներով այսօր զբաղվում է Արցախի մշակույթի, երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության նախարարությունը։ Բնության հատուկ պահպանվող տարածքները, պատմամշակութային հուշարձանները, ազգային ավանդական միջոցառումները եւ խոհանոցը հնարավորինս մատչելի ներկայացնելով Արցախ ժամանած հյուրերին։ Զբոսաշրջիկներին նախապատրաստվում ենք, ընդունում ենք զբոսաշրջիկներին Արցախ, այսպես ասած, կատարում ենք նախապատրաստական շրջաններ, աշխատանքներ պատմամշակութային եւ բնապատմական արգելոցներում, վերանորոգման աշխատանքներ են տարվում, ճանապարհը հեշտացնելու
հասնելու զբոսաշրջիկներին, օրինակ հունոտի կիրճ հասնելու համար մաքրման սանիտարական աշխատանքներ են կատարվել, ինչպես նաև հյուրատների, բիանդմի հյուրատների եւ հյուրանոցների զարգացման ծրագրեր են մշակվում զբոսաշրջության վարչության կողմից, ինչպես նաև նոր գրքույկներ, նոր քարտեզներ, նոր գրականություն է տպագրվում նրանց համար տեղում անվճար բաժանելու համար, եւ շեշտեմ նաեւ որ ամառային ամիսներից կսկսվեն նորից գործի կանցնեն տուրիստական ավտոբուսները քաղաք Ստեփանակերտի հրապարակից։ Իմիջայլոց նշեմ, որ տուրիստները մեծ հաճույքով են օգտվում նրանից, քանի որ հարմար է եւ մատչելի թե գնային, թե ժամային պայմաններով։ Բոլորովին վերջերս մենք ունեցանք Շուշիից հունոտի կիրճ ելքային տակ այդ արահետի բարեկարգման աշխատանքները, ինչը թույլ է տալիս արդեն, այսինքն նախկինում էր, կարող գիտեք, որ Շուշիից իջնում էին հունոտի կիրճ, բայց ոչ բոլորն էին դրա մասին տեղեկացված եւ ոչ այնքան հարմարավետ արահետ էր։ Հիմա այդ արահետը արդեն լրիվությամբ բարեկարգված է, մնացել է մի քանի շատ փոքր նյուանս, բայց արդեն կարող ենք ասել, որ այն վերագործարկվում է։ Կունենանք այդ դեպի այդ արահետ տանող համապատասխան ցուցանակներ Շուշի քաղաքում զբոսաշրջիկների համար ավելի հեշտ կոորդինացվելու համար։ Անժխտելի է, որ շնորհիվ իր հարուստ պատմամշակութային ժառանգության, ինքնատիպ ճարտարապետության, զարգացող քաղաքային ենթակառուցվածքների եւ բնորոշ հյուրասիրության Շուշին տարեստարի գրավում է ավելի շատ զբոսաշրջիկների, միաժամանակ թե ընդլայնելով զբոսաշրջային շուկաների աշխարհագրությունը եւ թե ամրապնդելով իր դիրքը հայկական քաղաքային զբոսաշրջային ուղղությունների քարտեզում։ Այս մասին է վկայում նաեւ զբոսաշրջության վարչության պետը։ Շուշի քաղաքը համարվում է Արցախի ամենաայցելվող քաղաքներից մեկը Ստեփանակերտի հետ մեկտեղ։ Բացի այդ, Շուշին մենք դիտարկում ենք որպես առանձին զբոսաշրջային արցունք, այսինքն այնտեղ գոյություն ունեցող ենթակառուցվածքները, ծառայության ծառայությունների համալիրները, նաև հյուրանոցային տնտեսության օբյեկտներ, այլ զբոսաշրջավայրեր թույլ են տալիս խոսելու այն մասին, որ Շուշին հենց մենք դիտարկում ենք որպես առանձին զբոսաշրջային կլաստեր։ Ամառային սեզոնը, զբոսաշրջիկների սեզոնը բաց է համարվում արդեն մարտից մինչև երևի հոկտեմբերի վերջ, նոեմբերի կեսեր, հոսքը շատ է լինելու, մեծ է լինելու զբոսաշրջիկները։ Այցելում են մեզ տարբեր երկրներից, աշխարհի տարբեր անկյուններից, Հունաստանից, Հնդկաստանից, Ճապոնիայից, Ռուսաստանից, Լեհաստանից։ Անցած տարի մենք շատ թվով զբոսաշրջիկներ ունեինք ընդհուպ մինչև Հոնկոնգ, տարբեր անկյուններից ժամանում են։ Զբոսաշրջիկներ կան, որ եկել են պատերազմից հետո հենց այդ տարիներին ու նոր էլի ժամանել են եւ իրենց այդ տպավորությունների մասին են կիսվել, որ շատ է փոխվել, շատ է զարգացել մեր Արցախի պետությունը, նոր բաներ շատ են կառուցվել, քաղաքը ավելի մաքուր է դարձել։ Հրաշագերտ Բերդաքաղաքում իրենց հանգիստ անցկացնող զբոսաշրջիկները ճանաչողական էքսկուրսիաներ կարող են ունենալ ոչ միայն գեղատեսիլ բնության գրկում։ Բերդաքաղաքն այսօր առանձնանում է նաև թանգարանների բազմազանությամբ։ Ավելին, ընդամենը օրեր անց Շուշիում գործող կերպարվեստի, պատմության, գորգերի եւ երկրագիտական թանգարաններին կավելանա եւս մեկը՝ Դրամի թանգարանը։ Վերջինիս կառուցումն արդեն իսկ ավարտական փուլում է։ Ինչ վերաբերում է մշակութային ቱրիզմին, ապա գիտենք, որ Շուշիում բացված թանգարանները տարբեր պատմամշակութային կոթողները, որոնք բացառիկ արժեք ունեն թե կրոնական, թե աշխարհիկ նշանակության, ասենք բոլորը իհարկե զբոսաշրջային մեծ պոտենցիալի մասին են խոսում։ Բնականաբար մեր երկրի ժամանակ յուրաքանչյուր զբոսաշրջիկ եւ անգամ ամենաէքստրեմալ զբոսաշրջության սիրահարները ակտիվ ու ճանաչողական էքսկուրսիաներից հետո օրվա վերջում նախընտրում են իրենց հանգիստ առնել առավելագույնս հարմարավետ պայմաններում։ Ուստի զբոսաշրջիկներին երկրի տեսարժան ու հետաքրքիր վայրերի հետ միաժամանակ հետաքրքրում է նաև ենթակառուցվածքների զարգացվածության աստիճանը՝ ռեստորաններ, զբոսայգիներ, հյուրանոցներ։
Իսկ Շուշին վերջին տարիներին նաև այս առումով մեծ առաջընթաց է ունեցել։ Զբոսաշրջության զարգացման նախագծի շրջանակներում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր տրանսպորտային խնդիրները վերացնելու, ճանապարհների բարեկարգման, ենթակառուցվածքների զարգացման համար եւ այլն։ Իսկ մինչև 2011 թվականը այստեղ գործող միակ հին Շուշի հյուրանոցին այսօր ավելացել են եւս երկուսը՝ Շուշի Grand Hotel-ը եւ Avant Շուշի Plaza-ն։ Գոյություն ունեն հիմա Շուշիում գործում են 3 հյուրանոցային տնտեսության օբյեկտներ տարբեր զբոսաշրջիկների համար, այսինքն տարբեր նախասիրություններ ունեցող զբոսաշրջիկների համար, ասել որ դա Բավարիայի իհարկե ճիշտ չէր լինի, որովհետև Շուշին իսկապես մենք դիտարկում ենք որպես զբոսաշրջային յուրահատուկ կենտրոն եւ այն բոլոր հարմարությունները, որ կարելի է ստեղծել Շուշիում, դեռ բավարար չեն, բայց հուսով եմ, որ մենք այդ ճանապարհի վրա ենք, թե ուրեմն պոտենցիալ ներդրողներին հետաքրքրելու, թե պետության կողմից համապատասխան աշխատանքներ կատարելու, նաեւ ինչպես գիտեք, դա զբոսաշրջությունը փոխկապակցված է շատ տարբեր բնակավարների հետ, հենց քաղաքում տեղի ունեցող այդ ակտիվ աշխատանքները, թե նոր ճանապարհների կառուցման, թե բարեկարգման աշխատանքները եւս իրենց ազդեցությունը իհարկե գործում են զբոսաշրջության վրա։ Հյուրանոցների նպատակը նաեւ որպեսի պայմաններ ստեղծեն տուրիստների համար, որպեսի կարողանան իրենք լավ ժամանակ անցկացնեն եւ վայելեն այն հանգիստը, որ իրենք նպատակադրվել են։ Շուշին մենք մեր համար է, իհարկե Շուշին դա հայ ժողովրդի, հայ ազգի պատմամշակութային կենտրոն, արտասահմանցիների համար իհարկե դա այդպես չի։ Իրենց հետարքում է Շուշին այնքանով, ինչքանով որ երևի թե այսօր Հայաստանի տարածքում այն միակ քաղաքներից է, որտեղ պահպանվել են 17-18-րդ դարերից, 19-րդ դարերից պատմամշակութային հուշարձաններ։ Հենց դա է, որ նրանց հետարքում է եւ բերում է քաղաք։ Արցախ, մասնավորապես մշակութային վերածնում ապրող Շուշի այցելող զբոսաշրջիկներին հիացմունք եւ բավականություն է պարգեւում ոչ միայն այս անառիկ երկրամասի պատմությունը, բնությունն ու մշակույթը։ Նրանցից շատերն են նշում այստեղի մարդկանց բարեհամբույր եւ ջերմ վերաբերմունքը եկվորների հանդեպ, առավել եւս նրանց անաչառ հյուրասիրությունը։ Պապենական սովորության համաձայն այստեղ սիրում են լավագույնը սպատվել հյուրին, ազգային խոհանոցի հատուկ ճաշատեսակներով։ Հիմնականում Շուշին Շուշի այցելում են Հայաստանից, կարելի է ասել, որ 60-70%-ը դա մեր հայրենակիցներն են, որոնք Հայաստանից գալիս են 2-3 օրով ժամանում են, մի օր տրամադրում են Շուշի քաղաքին, Գանձասար, Ամարած, Դադիվանք եւ այլն, ասինքն հիմնականում մեր եկեղեցիները եւ վանքերն են այցելում, հյունոտի կիրճը, Ջդերդուզը, որ կա նաեւ Շուշիում, եւս հետարքրվում է բոլորին, համարա բոլոր տուրիստները 95%-ով անպայման լինում են մեր հյունոտի կիրճում, Ջդերդուզում, դա միանշանակ է այդպես։ Արտասահմանից մեծ մասը Ռուսաստանից են այցելում, իհարկե կան նաև տուրիստներ եվրոպական երկրներից, Միացյալ Նահանգներից, այլ երկրներից, ասենք Ասիայից, Չինաստանից, Ճապոնիայից, այդպես կլինում են, շատ քիչ, բայց կան, նույնիսկ տուրիստներ կան, որոնք ասենք գալիս են եւ ուղղակի վրանի մեջ գիշերում են 2-3 օր եւ մեկ օր գալիս են հյուրանոց, որպեսզի իրենց ասենք հիգենիկ այդ հարցերը լուծեն, բայց հիմնականում այդպես տուրիզմը, նաև այդ Ղարաբաղի բնությունը շատ գրավիչ է եւ նրանք գալիս են եւ վայելում են մեր բնության, չնաշխարհիկ բնության, հրաշալի բնության տեսարանները։ Չի համար ինչքան մենք ենք շոփել թե զբոսաշրջային տեղեկատվականի, տեղեկատվական կենտրոնի միջոցով, որը գտնվում է Շուշիում, թե այլ միջոցներով, հիմնականում նշում է ոչ թե կոնկրետ ինչ-որ հուշարձան, այլ այն բացառիկ կոլորիտը, որ Շուշին ունի, թե հին թաղամասերով զբոսնելիս, թե այն մարդկանց վերաբերմունքը տեսնելիս։ Իսկ մենք մի փոքրիկ շրջայց կատարելով Բերդակաղակում համոզվեցինք, որ այստեղ կան բոլոր նախապայմանները զբոսաշրջության առավել զարգացման և տնտեսության երակաճյուղ դառնալու համար։ Իհարկե, մեր պետությունում զարգացող ենթակառուցվածքները մեծապես կնպաստեն այդ ուղղության առաջընթացին, սակայն մեր երկիրը կարող է առավել մրցունակ դառնալ տարածաշրջանում, առաջարկելով զբոսաշրջության բազմազան փաթեթներ, ինչպես նաև կատարելով գովազդի և մարքեթինգի ուղղությամբ ավելի մեծ աշխատանք մեր երկրով հետաքրքրվողներին իրազեկել
թե ինչպես և ինչու հանգստանալ հենց Արցախում։ Կարծում եմ, այսօր ևս մեկ անգամ համոզվեցինք, որ Արցախ, մասնավորապես Շուշի այցելած յուրաքանչյուր զբոսաշրջիկ, այստեղ իր համար մի նոր աշխարհ է բացահայտում, որը բացարձակապես նման չէ մեկ ուրիշին։ Այստեղ ամեն մի քարն անգամ պատմություն ունի, իսկ մեկը մյուսին գերազանցող բնության գեղատեսիլ վայրերը, պատմական հուշարձաններն ու արցախյան հյուրընկալությունը առավել գրավիչ ու առինքնող են դարձնում մեր երկիրը զբոսաշրջիկների համար։ Կհանդիպենք։